ցանկացած իրան հարգող ագենտ ժամանակ առ ժամանակ սենց վիճակներում դիլնի էլի, որովհետև ես գիտեք էլ ես նարկոտրաֆիկը մի կոմից, ամեն տեսակ խառնակցություն է դոպելը, հալո, հա, իմացա, բանը, սպասի, կոլումբիացիներն եկան, տոյիկ, հա, ինչքան բերին, հա, դե, նորմալ է, 2 կիլո նորմալ է, ինչքան տարան, 2 միլիոն արա, ինչ որ եմ արդիկ են դրանք, Հելավ մի խոսկը դրանց հետ էր գլուղ չէ դրնես, գոնդ ուրասցիներինք զանգես մի սանքա, գոնդ ուրասցիներինք զանգես ասը, դրե դավ է, լավ ասում, այս ենց է էլ ես գործերը, այդ դիմա ասում եք կոլումբիացի, ասում եք գոնդ ուրասցի, ես Բայց դե դրանք սա, գիտեք էլի հայիտականքի մոտ, դրանք հայիտականքի մոտ հրեշտակներ են, որովհետև հայիտականքը, արա ես դրանց մասին գուցե շատ եմ խոսել, բայց հարցը ենա, որ հրումյատ օրինակ տականք ծույս տանձըս հայտնաբերված, ու ոչ վերջերս կարծ է մի տարի ու կես առաջ, մի հատ սենց տականք ու դուք ասեք էլի, ասեք սենց տականք կարա, ասենք ծնվի բոլիվիայում, կամ ասենք չգիտեմ ընդե, Մոլդավիայում, Ադրբեջանում, միատ նայեք ու ասեք։ Այդ Արցախը որ չլներ, չէ, հիմա դու միլիոնատեր էիր։ Սյունիքն էլ չէր լինի, հետո չէր լինի մնացածը։ Ոչ մի բաներ տեղը կլներ, սիրուն լավ կավրեին, կամերաժ։ Հարը ես սիկարը հայկական հաջոգում եք, ինքը վատը չի, ուղակի պտիրան մեջներից կիսես, ինչը որ ես արել եմ, որ ծուղ դուրս գա, որ տվիրանից ծուղ դուրս չի գա, եթե մեջներից չկիսես, տենց են հնարել իրանք, հիմա անցանք ես Հիմա ես չեմ ուզում ասեմ, որ նայեք ընդեղ չկա, ստե չկա, հարա, բայց ուլի մետ պատկերացրեք մի հատ սենց բան, էլի պատկերացրեք մետ իտալացի մարդ, մի հատ չգիտեմ, հոլանդացի, չեչեն, ինչ-որ մեկը սենց կանգնի, բաց էի բաց ու թաքի իրա հողի վրա, արա, հրաժար վիասի պետ չեր էտի մեզ, արա հարցը գիտեք որնա, որ եթե անգան նման բան լներ, կողքից գիտես ինչ կան էին սրան, արա վրացիները կողքից գիտես կանգներ մի հատ ուզի տղա ասենք ու ասեր, որ այդ Աբխազյան այդ երբեք էլ տենց վրացիների հետ կապ չի ունեցել, այդ իրանցնա սենց բան է, գիտեք ինչ կան էին իրան, արա բայց սրանք են աստիճանի ցածր են, արա ստոր, տականք էլի, տականքը որնա, օդբրս, ամենը ցածրըց, այս աստիճանի ցածր, որ պետքները չի, շատ-շատ մի հատ անենց իբրդը հայրենասիրոտները մի հատ քվուրտան սրան, հիմա այդ անցանք այդ հայրենասերներին, այդ որ տենց թողես, արա, բա որ բան են անում այս հայրենասերները, էն ինչ են, ասում են մենք պտի վրեշ խնդիր լնենք, արա ճոգում եք, ասում են նեմեսիս ենք անելու, արա տենց բան աշխարում ինչ, որ մի ուրի ժողովորդ կարա անի, արի ասենք այս մարդը սենց էլի օրինակ ասենք, ասի որ ես վրեժը, արա սրանք ենքան խզիկ, անհասկանալի մտածողություն ասրանց է, էլի, ես վերջերս դուք նայեցիք, ես Թրամփի ու Բայդենի հետ ասուլիս էր ինչ էր հավետ իրանց դեծ կրտուկը վեջը բանը, դուք ջոգեցիք, որ ոչ մեկը, ոչ են մյուսը, մյուսի անունը չտվեց, գիտես ինչի չտվեցին, ասենք ոչ Թրամփը ասեց Բայդեն բառը անուն ազգանունը, ոչ էլ նա, որտև ընդեղ քաղաքական կուլտուրա կար, անդեղ հասկանում են,
պատմությունից եկած հասկացողություն ունեմ, որ հակառակորդի անուն ազգանունը տալ չի կարելի, արա քանի անգամ եմ ես անասուններին ասել, ընդիմադիր գործիչները, սկսնակ կամ պրոֆեսիոնալ, հարցազրույցում կլինի, ելույթում կլինի, փողոցում կլինի, որտեղ կլինի, արա իրանց հակառակորդի, իրանց թշնամու անուն ազգանունը տալիս են ռոպեն մեկ հավեսով, արա ոնց չեն հասկանում, որ դա չի կարելի տենց բան անել, դու դրանով նրան բարձացնում ես, կարևորություն ես տալիս, հա կարևորում ես անձը, մի ամբողջ սերունդա մեծանում ստեղ, արա, այ Սիթուլեկ, դուք դրած սաղորը մի հատ անուն է, արա են էլ նենց անուն ազգանում, որից սովետի վաղթվա պոլի շորի հոտ ա գալիս, ես հասկանում եք, սենց մի տեսակ պոլի շորի հոտ էլ երա, սենց անուն կասեն, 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 կամ էլ քֆուր են տալիս այդ անուն ազգանունով, հետո բռնվում են, ու ասում են մենք քաղ բանտարկյալ ենք ախպեր, արա ինչի ես անուն ազգանունը տալիս, արա, ինչի ես անուն ազգանունը տալիս, այ տուպոյ, ինչքան կարելի ասել բացատրել, էլի նույն բանը, էլի նույն բանը, էլի ասեն քո համար մեկ չի, որ ուրիշ մի բան ասես, արա, ասես իմ հակառակորդ, արա, մի հատ ինչ որ մի հատ անուն հնարես ասես, արա, ասես ատլա, չգիտեմ, արա ոչ լոտը, մի բան ասես, արա դու, հենց էլ հավեսով, հարգանքով, բայց դուսը ձեզ ես ժողովուրդը, ո՞նց հարգի, ո՞նց հարգի ես ժողովուրդ, արա, որ դուք ղզիկ եք դուք, արա, վախկոտ եք դուք, ու տուպոյ եք դուք, տուպոյ եք, որտեղ չեք հասկանում, արա, չգիտեք ինչը ինչից հետո են անում, չգիտեք ինչի եք այդ ինչը ինչից առաջնարել, հա, մեկ էլ կտենաս քաղաքական պայքարում բարոյա էպիկական հարցադրումներ են սկսում, սա մեր կռիվը, դա ընդհանուր ազգի չարի բարու, ես իմ ինչի ինչի, արա, աշխարում ես քան պատմության մեջ, որևէ մեկը քաղաքական պայքարում, հեղափոխական պայքարում, իշխանափոխություն անելու պայքարում բարոյական հարցեր ա դրել, արա, այդ ձեր բարոյական հաղթանակները, որ ամեն անգամ քունել եք ձեր բարոյական հաղթանակներով, հերիք չի ձեզ, արա, հերիք չի, արա, չեք հասկանում, որ բարոյականություն, ազգ, ժողովուրդ, այս ամեն ինչը, այդ հարցերը, դրանք ավելի շատ հոգևոր հարցեր են, դրանք պայքարի մեջ դնելու հարցեր չեն, դու կրվելու ես, արա, ու կրվելու ես անամոթաբար, արա, ոչ չեք ամաչում, ասենք մի հատ պատկերացրեմ այդ քաղաքական գործիչ, որ պատկերացրեք, էլ ես գիտեմ, որ չկա, բայց պատկերացրեցի մի մոմենտ, որ ասենք ժողովրդին հավաքի, սենց իրա շուրջ, ահագին մարդներ 30-40 հազար, ու ասի, մենք գնալու ենք մինչև վերջ, մենք հետքայ չկա, ոչ մի հետքայ, մենք մինչև վերջ են գնալու սրանք, այդ ոնց են ասում, սրանց օրերը հաշված են, էսա, էսա, դա վերջ արդեն բան, հետո պարտվի, արա որ պարտվելուց հետո, որ ասենք ներողություն չի խնդրում, լավ, էդ հասկացանք, բա որ գնում ա տուն, իրա երեխեն չի ասում, պապա դու հո կյոր չես, դու պիդր չես, արա, արա ոչ չես համաճում, դու պիդր, չի ասում, դե չի ասում երևի մենակ այն պատճառով, որ նույն արունն է, երեխեն էլ նույն ձևի տուպոյ ղզիկ հիմար գետա էլի, ոնց կարա, արա, ասենց, ոնց որ գիտեք ինչ տպավորություն, որպես ագենտ եմ ասում, ոնց որ ինչ-որ գազ են բաց թողել, ինչ-որ մի վատ բան ա եղել օդի մեջ մի քանի տարի առաջ, կարող ա 20 տարի, 10 տարի առաջ, ու ինչ-որ ես մարդիկ խփվել են, արա, հիմարացել են, ինչ-որ բան չեն ջոգում, կիսատ պառատ են, արա ես չեմ ասում, որպես ագենտ ես խելոք եմ, ջոգող եմ, ինչ-որ բաներ գիտեմ, արա, բայց պարզ ա, չես ամեն ինչ, արա, եթե դու անելիք, քո անելիքը չգիտես, դու ինչի ես ուրիշ մարդկանց ասում, հավաքվեք, եկեք սենց բաներ անենք, լետեր դնենք մի կողմ, ինչ վերաբերում է այս տականքներին, սաղ տականքները, որ գիտեք, սենց ինտերվյուներ են տալիս, ամենաուժեղ տականքները են 21 թվի ձմեռնեին, որ Շուշին մերը չի են, որ ասում էր, հա դե ես կռվել եմ կռված տղա, եմ այդ կռված տղա բառից արդեն, ես այդ կռված տղա բառը, որ լսում եմ, ինձ թվում է, թե վրեսը ցեխաջուր են լցում, էլի, արա, որտև կռված տղան, երբեք չի ասում, արա, ես կռված տղա եմ, ուրիշն էլ իր մասին չի ասում, որտև կռված տղեն համեստ ալնում, արա, կռված տղեն ավտոմատներով, բաներով նկարներ չի գծում, ապրիլյան պատերազմը վերջացավ,
Ապրիլի 5-ի 6-ին սկսեցին սրանց նկարները դուրս գալ, այդտեղից սկսեց, այդտեղից ես ճոգեցի, որ սրանք բոլորի տղա է Սաղարա։ Պատերազմը վերջացել է, հաղորդում են TV-ով, մեկնաբան ամեն ինչ արդեն ասում է, որ արդեն ադրբեջանցիները քաշվել են, բան, սկսեցին սրանց ֆոտոները, արա մեկ էլ թփիտակ էլ, ինչ իմանաս այդ թուփը, արա մոնումենտի բաղու մեջ է, Իրաստան հայաթումա թե Արցախումա, ոնց իմանաս, ինքը ծում են տակը, լայքում են, ինքն էլ հիմրախանումա, արա այս ամեն ինչ այդ այդ նկարներ գցել, ծառերի թփերի տակ խոսալ, սալյուտ խփել, այս սրանց այս չեմ հանձնվելուները, հետ քայլի առաջ չկա, այս ամեն ինչը սերական փիս կոմպլեքսներից է գալիս, են բուջուր վաղթվա, այդ բուջուր ասելով, երբ որ հասունացում դիլնի, ասենք պատանու մոտ էլի, արա բայց սրանց մոտ խփվել է ու դրանց մոտ ասենք ջարդվել այդ ամեն ինչը, իրան չեն տվել, արա նատուրալը չեն տվել, դրա համար ինքը հիմա հա ոնց, արա ես էլ փողոց փակեմ, ես էլ եմ կար, ես էլ եմ խփում, արա ես էլ չեմ հանձնվելու, նեմեսիս եմ անելու, տալու եմ հեսա, արա մեր ազգը ժողով, ուզում եք իմանաք, ասենք Facebook-ի մասշտաբով ամենաառաջին հողատու թուլեկը ովքեր են, ասեմ որպես ագենտ եմ ասում, այն ոզի թուլեկը, որ կտենա հենց իրանց սաղ նկարները, իրա նկարը չկա էլ համարյա, սաղ նկարները արյուծներ են, վագրեր են, զինանշաններ են, նժդեհներ են, անդրանիկներ են, ինչ-որ թրեր են, այ հենց դենց տենում եք, իմացեք, որ կոմպլեքսավորված վաղկոտ լակոտատա, ու հողատու, ոչ մի պատերազմի նա չի մասնակցի, նա տանն էլ չի նստի, նա հենց պատերազմի ձենը լսեց, ունի տասի ծակն ամտնելու։ Հայկականը պրծավ անցանք գոնդուրասականի, հա մի հատ էլ կարևոր բան ասեմ ու փակենք ես, այս վերջին շրջանում արա սաղ մի տեսակ դարել են հավատացյալ աղբեր, քանի որ իրանք տուպո են, ոչ հավատից են հասկանում, ոչ կրոնից են բան հասկանում, ոչ մի բան, մի տեսակ սաղ դարել են հավատացյալ ու դրանց շերտերը կան աղբեր, օրինակ կա որ սովորական ոզի տղայա, բայց որ լսել է, որ դե ասենք ինքը ամեն տեղ խոսա բան, տարբեր տեղեր Հիսուս, աստված բան, Նոյ, Մովսես, սենց ինչ-որ բաներ, Պողոս առաքյալ, կարող ասեն ինքը դե տենց ինքը լավ տղայա, էլ ախպեր ինքը տենց հավատացյալ տղայա, հիմա ինձ ես մի հատ կարևոր բան ասեմ, աշխարհում չկա որևէ կարգին մարդ, որի մասին ասեն ինքը հավատացյալ տղայա, չի լինում, մենք տենց մի հատ ընկեր ունեինք, ու այս օրինակը, որ ես բերում եմ, ես մի օրինակի վրա չի, որ ես հիմնվել եմ, ես 30 օրինակ գիտեմ տենց, ու մի 30 օրինակ էլ ուրիշները կարող են գազեր ասել, որ այն մարդը, որի մասին բոլորն ասում են, որ ինքը հավատացյալ աղբեր, ինքն էլ ամեն օր գալիս ամեն խոսքի մեջ, աղոտք, Հիսուս, բան մի խոսքով սենց սենց, դա լինում է, գիտեք ինչ, վիժվածք, մեծ մասամբ նախանձ, կոմպլեքսավորված վախկոտ, դե վախում է, չէ ինչ-որ բանից սենց ձևական սենց նախանձը, այդ գիտեք որ նա, որ ասենք այդ մենք մի հատ տենց ընկեր ունեինք, այդ ընկերը էլի ցավն էդ էր, իր ամբողջ խոսակցությունը իր ամոթ կատակել չէ, իր կարանը իր ասենք ոչ միայն ասենք կտակարանի, այլ նաև են հին կտակարանի, ասենք դու չէիր կարա ասել, բալ ախպեր Նոյը, որ այդ նավով գնացել է, ասենք որտեղ է ինքը քաքել, ասենք մարդ ես հետաքրքրում ես, ես հարցեր, միշտ հարցեր եմ տվել, չէ հետաքրասեր եմ եղել, որպես ագենտ, որպես մարդ, ինքը նեղանում էր բան, ման, ման, վերջը հանկարծակի օրեն պարզվեց, որ սա մեր բոլոր տղեկի շրջապատի ունեցվածքն ու փողերն է հաշվում, արա ով ինչ ա արել, ինչքան ա, դա անգամ հարցելան դե, որ ասում ա, ա եթե դու ես ինչ գործն անելու համար հովանավորից գումար ես վերցրել, բա դու ինչքան ես այդ գործի համար ծախսել, ինչքան ես քո վրա ծախսել, ես ասում ա հավատացյալ մարդ ա, ճոգում եք, ու սենց բաների մեջ ա, դեն չի պիտի նա ունենա, ես չունենա, մեն չի պիտի քեզ ճանաչեն, ինչ չճանաչեն, հա հետո մի անգամ էլ ուրեմն խոս գնաց պատերազմի մասին, ես Ուկրաինա, Ռուսաստան, ես ասեցի, որ ես պատերազմի դեմ եմ, ինչպես նորմալ մարդ, ես պատերազմի դեմ եմ, ես կարծում եմ, որ պատերազմը, Ուկրաինա, Ռուսաստան, դա
սխալ բան է Պուտինի կողմից։ Արա մեկ էլ ասեց, արա այդ Ուկրաինա հավատացյալն է, ասեմ, լսեք մի հատ։ Արա այդ Ուկրաինացիներին պետք է մտնի, ու այդ Ուկրաինացին ջարդելով մինչև վերջ վերացնելով էթա։ Էդ ասում է այն մարդը, որ ուտելուց առաջ աղոթում է։ Ասենք, որ ուտելուց առաջ չաղոթի, չի մարսի, էլի, ինքը տենց է զգում։ Ու էլի լիքը տենց բան էր, որ միայն եկել էր մի 15 տարի առաջ, մի հատ թունդ հավատացյալ ասում է, դու ասեցին տարեկան վիճակը մի քիչ ինչի, երևի պիտի սենց անեմ, երևի բաժանվեմ, երևի ամուսնանամ, երևի սենց, չի կարելի, այն ինչ միացրել Աստված, դու չի կարելի բաժանել, կոքիդ դժող կգնա, հետո դու եկեղեցով ես ամուսնացած, ես եկեղեցով ես ամուսնացած, ասեք դու գիտես ինչերի ես գնում։ Իսկ դու պարզվեց, որ այդ գյադեն 8 անգամ, 8 չեմ չափազանցնում, այն ծոդիմ է 8, 8 անգամ ամուսնացույ ու բաժանվել է։ Իսկ ես մյուսը, որի մասին ասում եմ, որ ընկեր է, ասում է, դա գիտես ինչ մեղ կա, արա, դա գիտես ինչ մեղ կա, ասում է, որ դու եկեղեցով ամուսնացել ես, հիմա մի հատ ես ամուսնանում ու բաժանվել ես այդ, ու դա ասում է մի հատ մարդ, որ ամբողջ կյանք, ամբողջ իր այդ կեղտոտ զզվելի կյանքը անցկացրել է կանանց հետ կոմպլեքսների մեջ, մեկը սենց, մեկի այդ վրեն պատմություն, ամեն մի ծանոթ կին իր համար մի հատ պրոբլեմա եղել, ու հիմնականում ամուսնացած կանայք, այսինքն այն ինչ որ դու անում ես, այդ ամուսնացած կնոջ, նա ամուսին ունի, այդ մեղք չի, իսկ այդ հա ու մի հատ էլ կարևոր բան, այդ մեղքը, այդ կարող է ինքնասի մեղքը, հա ինքը կասի այդ մեղքը, բայց այդ հավատացյալները ինքը մյուսը բան, դրանցից ոչ մեկը, մի անգամ ես չեմ տեսել, որ ասի, արա, Հիսուսի ամենակարևոր պատվիրանը այն է, որ սիրի մարդկանց, սիրի մերձավորին, բայց իրանք, ասենք ես իրանցից հլ արիստ է, արա, արիստ է հավատացյալ, կավիճկը, դու որ այդքան խոսում ես մեղք շնանալ, դու ես իմ չի կարելի Պողոս առաքյալ բան, շնանալը, սպանանելը բան մեղքը, հասկացանք, դու որպես հավատացյալ կյանքումդ մի հատ մայրիկի փողոցում կոպեկ տվել ես, արա, արա կյանքումդ մի հատ այդքան հարևան կունը ծանոթ կունենաս մեկի համար, մտել ես ասել ես մայրիկ ջան, կամ հարևանուհի ջան, կամ հարևան ջան, դու վատ ես ապրում, անապահով ես, բեր ես տարվակո գազի վարձը ձմերը տամ էլի, կամ լավ ամառը տամ, արա 4-5000 դրամ տամ, այտենց բան արել ես, դու կյանքում ետ այդ բոսի վաստակ, այտենց բանքո մտքով անցելը, դե եթե անգամ անցելը, ես գիտեմ այդ ու մասին, որ ասում եմ, իրամուտ անցել էր, ինքը զանգում էր ուրիշին, ասում էր այս սրան կարա կօգնեք մի քիչ, ինքը փող չունի, մեղ կա, իր հեռախոսի մեջ 500 դրամ փող գցեք, իսկ ինքը 500 դրամը չէր գցում, լինելով հավատացյալ Հիսուս բան, նոյ բան, նոյ որ տեղակ հակում դրանից նեղանում էր, բայց ինքը զանգում է ուրիշին, ասում է հեռախոսի մեջ փոքցեք, այսենց են, ես երկը չեմ ուզում ասել, որ բոլ, ասենք հավատացյալ մարդիկ տենց են, տենց բան չկա, հավատացյալ մարդիկ են մարդիկ են, որոնք սիրում են մերձավորին, ախպեր, մերձավորին, ոնց որ ասել է Հիսուսը, եթե ինքը Հիսուսին ա սիրում, եթե ինքը Հիսուսին է հավատում, ուրեմն ինքը պետք է մերձավորին սիրի առաջին հերթին, դա է Հիսուսի համար կարևոր, այլ ոչ թե էլ մտնեմ Facebook-ում, ինչպես ասում էր այս բանի մեջ, Սաղմոսի մեջ, կպատժվեն սրան, կպատժվեն նրանք, արա դուք եք պատժվելու այդ բոզի թուլեք, դուք, այդ ձևականության համար, արա ես ինչ բան, արա դու տեսել եք մի հատ նորմալ մարդ, այտենց բան անի, արա, սա որ այդ խաչերը, մաչերը, բաները, ես տենց հիշեցի Չարլզ Բրանսոնի ֆիլմը, ոնց էր, Dead Wish, որ մի հատ սրիկա մարդը սպանեն փողոցային, էլի, տականքի բռնում է, որը սպանել է ահագին մարդ, ասում է, ուտելում ասենց խաչը ասենց կախած վզից, ասում է, հա դու Հիսուսին հավատում ես, ասում է, հա, հիմա դու իրեն կտենաս, արա, հա, ես է ձեզ եմ ասում, այ բոլոր տականքներին եմ դիմում, այ բոլոր են տականքներին, որ ֆեյկություն են արել, կոմենթ են գրել, ես հայրենա Դավերին լայքել են, կապ չունի որ թվին, 18 թվին ենց լայքել են, հա, արա հա, այդ 18 թվի լայքելու մասին ասում ես, ես մարդիկ սենց լայքել են սրան, բան են, հավատացել են սենց բան, կանգնում գիտես ինչ են ասում, կողքից ախպեր, ասում է, հա, բայց դե մարդիկ են, հիմա իրանք ոգևորված են եղել, չի կայլ, գիտես ինչ են, այն ինչ են ասում, ինչ ռաբիս բան են ասում, արա ինչ, իրանցից շատերը պատերազմի ժամանակ զոհվել են, արա չեմ հավատում ախպեր, ինչեր եք խոսում,
կամ որ զոհվել են։ Ով է իրանց տարել կանգնացրել այդ բայրակթարի տակ։ Այն մարդուն, որ լայքել են, չէ՞։ Հիմա ինչի՞ պիտի ես ինձ վատացգամ ձեզ այդպես բան ասելու համար, արա։ Ես չեք անում, դուք գաղափար ունեք ձեր ամեն ինչից, առօրյայից, մտածողությունից, պայքարից, պայքարը հաղթելուց։ Դուք հասկանում եք մի բան, որ կարող է կրկնվում է, մի հատ էլ ասեմ, որ քաղաքական գործիչը ընդդիմադիր պիտի լինի նպատակին հասնող, պիտի լինի հաղթող, ու եթե նա պարտվում է, ու ներողություն չի խնդրում, ուրեմն նա հեռից գլուխն է, ես կամ բան, կհանդիպենք։